Խորխե Մարիո Վերգոլյան ծնվել է 1930-ականների Բուենոս Այրեսում։ Հենց այն ժամանակ, երբ աստոր Պիացոլան նոր էր վերադարձել Միացյալ Նահանգներից և փորձում էր արգենտինյան տանգոն մայրաքաղաքի հետնախորշերի փողոցային պարերից վերածել մեծ բեմերի արվեստի։ Իտալացի ներգաղթյալների ընտանիքի 5 զավակներից կրտսերը մինչև ջեմարանում ուսանելը գիշերային ակումբի դռնապան էր։ Հետագայում շատ էր խոսվում Հռոմի 266-րդ պապի տանգոյի հանդեպ մեծ սիրո մասին, որը միանգամայն բնականորեն կապվում էր նրա ծննդավայր Բուենոս Այրեսի խենթ ու փոթորկուն ռիթմի և երիտասարդության անմոռաց տարիների հետ։ Բայց 33 տարեկանում լավ գրականության, նրբաճաշակ կինոյի, ֆուտբոլի և իհարկե տանգոյի սիրահար Բերգոլյոն հրաժարվեց իր բոլոր նախասիրություններից, կայացրեց կյանքի գլխավոր որոշումը և քահանա ձեռնադրվեց։ Սկսած 1969-ից Արգենտինայում նրա բուռն պայքարով ու անսովոր որոշումներով լեցուն հոգևոր սպասավորությունը 2013-ին կարդինալ Խորխե Մարիո Բերգոլյոյին հասցրեց Վատիկանի առաջնորդ թեաթորին։ Հենց ընտրության օրը կաթոլիկ աշխարհի գրեթե 20,000 հավատացյալներին, ովքեր հավաքվել էին Սուրբ Պետրոսի հրապարակում նորընտիր պապի օրհնությունը ստանալու, Ֆրանցիսկոս պապն անական կալի բերեց իր առաջին իսկ հրապարակային ելույթով։ Առաջինը ասաց, որ խնդրում եմ մի բահ լրություն ու մի աղոթք ինձ համար արեք։ Հերույց ինձ կանչել են շատ բարձր բաշտոնի, աշխարհի ծայրից։ Բարձր բաշտոնի կանչեն, ձեր խաղոտ կխնդրում եմ։ Ճիշտ արդեն կարծեք, թե մեր արդայությունը կսենք սեղանը դաբալել։ Չապանիշները լրիվ արդեն խախտում է այսիկա, թե պարի երեկո ասել, թե ժողովրդին աղոտ կուղենը, ինքը ընդհանրապես ագարակ պետք է ուժեղ պիտի ներգայանա, և նաև ծևումը հազիվ ժողովուրդը պիտի տեսնի, պիտի ասի, որ խնդրում ենք մեզ օրհնիր։ Առաջինն է, որ մարդ հավատացյալը կբանչի իր այսենք հոգևոր բեդից, այդպես իսկը գախարտեց։ Ֆրանցիսկոս պապի ընտրությունը մեծ շրջադարձ էր Վատիկանի պատմության մեջ։ Կարդինալ Բերգոլյոն Սուրբ Աթոռ մտավ իր բոլոր սկզբունքային դիրքորոշումներին հավատարիմ, ընդդիմանալով մինչև այդ իշխող համահարթեցման քաղաքականությանը։ Նա դատապարտեց մանկապղծության աղմկահարույց դեպքերի շուրջ անցավոր լռությունը և այսօր էլ հետևողականորեն դեմ է էվտանազիային ու հղիության արհեստական ընդհատմանը։ Չի կարելի հղիությունից պաշտպանվելու մեղքը շփոթել աբորտի հետ։ Աբորտը ոչ թե գաղափարախոսական, այլ մարդկային հիմնախնդիր է։ Աբորտն ինքնին չարիք է, հանցագործություն։ Փորձելով հանդուրժողականություն ցուցաբերել միասեռականների հանդեպ, այդուհանդերձ պապը մեծապես մտահոգված է նույնասեռական ընտանիքների կողմից, որ թե գրված երեխաների ճակատագրով։ Մենք չենք կարող պարտադրել այնպիսի հարցերում, ինչպիսիք են աբորտները միասեռական ամուսնություններն ու հակաբեղմնավորիչներ օգտագործելը։ Այդ հարցերի հետ կապված եկեղեցու ուսմունքը հստակ է, իսկ ես եկեղեցու որդի եմ, սակայն անհրաժեշտ չէ անդադար խոսել այդ թեմաների շուրջ։ Իսկ սկզբանե նա ձգտում էր փշրել բոլոր տեսանելի ու աներևույթ պատնեշները Սուրբ Աթոռի և հավատացյալների միջև, ու Վատիկանի հոգևոր վերնախավն ավելի մոտեցնել մարդուն։ Ֆրանցիսկոս պապը մարդ մնե, որ մարդոց հետ գաբրի կետնի վրա և ոչ թե կետնի վեր, այսինքն հեզ, խոնար, աղքատ, ամենուն հետ խոսող, եթե տեսնեք իր նայվածքը, տեսնեք իր սկեստը, տեսնեք իր խոսելու ձևը, հոս գհասկնակ, որ իսկապես Հիսուսը, Քրիստոսը իր մեջ կգտնվի։ Իր գահակալության հենց սկզբից Հռոմի 266-րդ պապը մերժեց պապական իշխանության ընդունված արտոնությունները։ Իր համեստ ու պարզ կենցաղավարությամբ հրաժարվեց պապական շքեղ հանդերձանքներից, պապի իշխանության խորհրդանիշ ոսկե ձկնորսի մատանուց, ինչպես նաև Վատիկանի պալատի պապական շքեղ հարկաբաժնից, և նախընտրեց Սանտա Մարտայի անհամեմատ ավելի համեստ կացարանը։
Ֆրանցիսկոս պապն այն եզակիներից է, ով հրաժարվեց նախապես գրված, պաշտոնապես հաստատված հրապարակային ելույթների տեքստերից, մարդկանց հետ անմիջական ու պարզ շփումներում, առավելապես խոսելով համապատրաստից, որպես կանոն շեղվելով տեքստից, ինչի վկայությունն էր նաև հայաստանյան ելույթը, երբ տեքստում գրված մեծ եղրն արտահայտության փոխարեն նա օգտագործեց ցեղասպանություն տերմինը. Quel genocidio. Բոլորը վին յուրահատուկ է։ Կարող եմ ասել մի քիչ հանդուկն ժամանակի դուրս է։ Մասշտաբներից դուրս է սրբազան կանայվետներին։ Իր մոդիգությամբ է, իր անմիջականությամբ, որ խոսք բառնի։ Իր երկարամյա հոգևոր կենսագրության ընթացքում պապը փորձել է սպեղանի դնել պատերազմներից, ատելությունից եւ արյունահեղություններից խոնարհված մարդու վերքերին ու համատարած արժեզերկումից եւ հուսալքումից նվաստացած մարդուն վերադարձնել իր ոտնահարված արժանապատվությունը, որը նա վերածել է հայտնի բանաձևի։ Մարդկային արժանապատվությունը նույնն է մարդկային ցեղի բոլոր ներկայացուցիչների համար։ Եթե ես տրորում եմ մեկ մարդու արժանապատվությունը, ես տրորում եմ իմ սեփականը։Նունե Ալեքսանյան, Արթուր Գրիգորյան, Մայա Խաչատրյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին ալիք։